Մինչև երկրի ողջ տարածքը չմաքրվի բոլոր տեսակի մոլախոտներից, երբեքը զոր և զարգացած երկիր չենք ունենա, հետևաբար և նորմալ բյուջե։ Այս օրերին քննարկվում է 2022 թվականի բյուջեի նախագիծը, քան երկու ամբաստանյալների, նրանց կլանի և ներքին խուժանի բյուջեն։ Սրանք դեռևս պահպանելով տնտեսության ողջ մենաշնորը, ավելի վտանգավոր ու լկտի են դարձել երկրի ու բնակչության համար, քան անցած 25 տարիներին։ Նրանք իրենց անհամապատասխան կապիտալի հաշվին կարողացան բռնազավթել նույնիսկ ԱԺ-ի ընդդիմադիր թիվը և ժողովրդի բարձր ամբիոնը դասնել փողոցային վարկագծով խուլիգանատեղի, որտեղի ծահաբեկում և սպառնում են ժողովրդի ու նրա իշխանությանը, մեր հանդուրժողականության պատճառով է, որ նրանք մոլախոտի նման սկսել են ավելի շատ շունչ տալ իրենց շորացող արմատներին, հատկապես մեր սրբության սրբոց ԶՈՒ-ում։ Կոչ եմ անում բոլորին, երբեք չհուսատվել և չտրվել նման մոլախոտների տեսակներին, առողջ եղեք, մենք, ժողովուրդն է Տերը մեր երկրի, գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Փայլակ Ուրուսյանը։